Opcionum en bolorit gnedegos mekos basakayumei yes anhamar antif amaknes basa anhangustutyan harserov incha patayel yorjan voch imen chi patayel mek mek orera linum yes kam aselik chi linum ait orva hamar araznapes vo mi amborg charartum arvi kam el uraki inz mek mek restart linelu hamar na ora pek versen gune amis mi ankam el erek uraki ճիշտ ասած ասելի չկա, ես հասկանում եմ, որ այսօր ես չեմ ուզում խոսալ։ Հենց ուզում եմ, որ չեմ ուզում խոսամ, չեմ ուզում, չեմ խոսում։ Ես հակառակի ցանկության ընդհանրապես աշխատում եմ ոչ մի բան չանել։ Դա գիտեմ, որ մարդիկ են սպասում են ներողություն իհարկե դրա համար, ա գիտեմ, որ ինքներս անհանգստանալու են, բայց ուզում եմ չեմ ուզում խոսամ, չեմ խոսում։ Այն ջերմոցն էս լավ է, որ սկսում ես քո հետ հանգիստ ապրել, հա, չես ուզում անես, ես ասում եմ, ու վերջ։ Բայց այսօրվա նորությունները շատ-շատ են։ Հա գնանք ամենա կարևորից, այն որ երեք կարելի էր ասել, բայց միայն դրա համար չարժեր է ամբողջ հաղորդումը։ Ուրեմն կարծում եմ, որ համայնքային ոստիկանությունն է ստեղծում, ընդունելություն է հետարարում։ Հայաստանը ունի 35-40 հազար ոստիկան։ Հայաստանը ամենաոստիկանացված երկիրն է աշխարի վրա։ Այդքան շնչին ընկող իշ ընկնող իշքան ոստիկան Հայաստանում կա, ոչ միտեղ չկա։ Անդորում Հայաստանի ոստիկանը ավելի լավ է զինված, քան բանակը։ Միևնույն ժամանակ Հայաստանի ոստիկանության կրթական մասնագիտական ոլորտների նման ցածր ոլորտ էլի աշխարհում չկա։ Եթե հիմա գրազով, հա, ամբողջ ոստիկանական համակարգի նույն նախադասությունը, գրել ենք, ասենք գրեք։ Դուք հասկանաք, որ այնտեղ այդ նախադասության մեջ, ասենք, եթե 5 բառ լինի, 25-ը սխալ կարա գտնեք։ Այսինքն դրանք ոչ միայն մասնագիտական կրթություն չունեն, որտեղ հիմա հեսա կապացուցիչ չի ունեն։ Դա գրել կարդալ չգիտեն, դրանք այն մասանա, որ այս լենու մոլդարում 21-րդ դարում կարա ոստիկան դառնա։ Դուք հասկանում եք, մարդ ինչքան պետք է անճար լինի, անճար։ Ինչքան պետք է ոչ մի բան իրանից չներկасնի, որ դառնա ոստիկան։ Ընդ որում, շարունակի մնալ ոստիկան այսքան հայտարարությունից հետո։ Հայաստանում եթե ուզում ես մեկին իրոք վիրավորես, միշտ էլ այնպես արի, որ դու միլիցա ես։ Հիմա առավել էպես։ Եթե այն ժամանակ միլիցա չես, խոսք ուղակի խոսք էր, հիմա այդ միլիցա կոչվածը դա ենիչերին է, դա թուրքական գործիքն է։ Առաջ միջև Փաշինյան Նիկոլը դա ռեժիմի գործիքն էր, այն որ ջարդում էր, փշրում էր աջուձախ։ Հիմա դա Ալիևի եւ Էրդողանի գործիքն է։ Հա, նույնիսկ 6 տարի առաջվա ոստիկանի եւ այսօրվա ոստիկանի մեջ տարբերություն կա։ Հա, այն ժամանակ ոստիկանը հետ ընդունում էր խոսալ, որ ասեն մի քիչ լուրջ նայում էր աշնին, որ գլուխները կախում են, ասում են մենք գիտենք, որ մենք սխալ բան ենք անում, բայց մայսա։ Հիմա ես վստահ չեմ էլ մտածում, որտեղ ոչ թե սա սխալ բան են անում, հա, այն ժամանակ հենց մեզ են ասում հեղափոխությունը երբեք անում, ու սանցից փոցնենք։ Հիմա ոչ թե սանք մտածում են հեղափոխությունը երբեք, իրանք չգիտեն էլ որ կարելի է հեղափոխություն անել, սանք չգիտեն, չեն էլ պատկերացնում նույնիսկ իրանք ինչ հետ իրենց հետ ինչ են անում, որտեղ եթե հասկանային, որ իրենց կոտրած ձեռքերով Թուրքիին բերում են մցնել իրենց տաներով, երևի չանեին, երևի։ Բայց ես վստահ եմ, ոչ են հասկանում։ Ազնի խոսք, ես վստահ եմ, ոչ են հասկանում։ Այսինքն գեներալից այդ են վերնախաղապողը վերցրել, հա, այն որ փողը տենում է, ամեն ինչ մոռանում են դրանք, մեր երեխա, հայր, ամեն ինչ, հայրենիք, այն ցածր խաղը, ուզում ասեմ, այնքան անգրագետ է, ոչ միայն պարասխաններն է իր ամենամեծ թերությունը, այլև պատկերացումը, թե նա իր բանը երբ էլ ինչ անում, ու հիմա Եղածը քիչ է, հիմա որոշել են համայնքները պետք է ոստիկանություն ունենան։ Այսինքն Ավինյան Տիկոն որոշել է, որ ինքը պետք է օրինական զորք ունենա։ Հասկանու՞մ եք, ի՞նչ է նշանակում համայնքային ոստիկանություն։ Դա համայնքային ոստիկանությունն է, որը ենթադրում են պետք է ենթարկվի Ավինյան Տիկոյին։ Այսինքն մի հատ Փաշինյան Տիկո, բանը Նիկոլն ունենալու ոստիկանություն, զորք, մի հատ էլ ասենք Ավինյան Տիկոն։ Պատմում ես այդ նարկաման, այդ փլուշը։ Հասկանու՞մ եք, ու իրանք գտնելու են անպայման Հայաստանում շերտ, որ այս Լենուբոլ աշխարհում դառնում է ոստիկան։ Գիտեք ինչի՞։ Որովհետև զգում եք, չէ՞, կրթական վիճակը ինչ Հայաստանում։ Թափուր են բուհերը։ Բուհերը թափուր են։ Սովորող չկան, չի՞։ Ինչի՞ սովորեն, երբ որ կարելի է գնալ, կանգնել, դառնալ ոստիկան եւ մի քանի 100,000 դրամ աշխատավար ստանալ։ Իմաստը ո՞րն է։ Է հեչել թե այնտեղ հեր մեզ չեն քսվելու, հեչել թե դրա արդյունքում հորդ մոդը բաղը չեն գալու տներից անել երեխեքի հետ։ Էդի ոչինչ կմտածում։
Այնքանը որ մտածեր չէ դառնա, չէ՞ ոստիկան։ Բայց կրթական մակարդակը այնքան է շփրտել ներքև, որ մարդկանց մոտ մտածելու, հասկանալու ունակությունը հնարավորինս մոտեցի զրոյի։ Ես նույնիսկ եմ կրկնում ամենայն պատասխանության։ Ով կարա դառնաս ոստիկան, նշանակում է մտածելու ունակության պատճառը հետևանքային կապը հասկանալու ունի։ Բանական բարոյականությունը չեմ դնում, չեմ խոսում ընդհանրապես։ Նույնիսկ պատճառը հետևանքային կապը, թե ինչ անում, հետևանքի ինչա լինել, չունի զրոյ։ Ես չեմ խոսում այլ բարոյականության մասին, կարծես արդեն անիմաստ է դառնում։ Այսօր բարոյականությունից խոսանք, հա։ Բայց գոնե հասկանալ մի քիչ մարդու ամենա անխափան աշխատող բանը բնազդը, մարդումը դա անվտանգության, ապահովության բնազդը։ Այդ ոստիկանների մոտ այդ էլ չի աշխատում։ Դու պատկերացնու՞մ եք, ասենք ոչ միայն անգլագետ են, այդ անվտանգության բնազդն էլ չի աշխատում, խփելա, չկա այդպես բան գոյություն չունի իրաց։ Սա այդ ոստիկանների մասին։ Հիմա եթե ասեք, ախոր դրանց մեջ երևի լավն էլ անում, լավ գործ են անում, տեսեք։ Ես ասեմ։ Ուրեմն, սա նեղված են, որ բանը ես այդ ցույց տամ։ Ասում եմ, պարզաբանում, կես տեղեկություններ նպատակ ունեն թիրախավորել ոստիկան, այսինքն ոստիկանները ենք անմեղ են, որ ՀՀ ներքին գործին թվում է, թե կարիք կա թիրախավորել ոստիկանները, ասում եմ, մոլորեսնում են հանրությանը։ Օգոստոսի 1-ին Facebook-յան սոցարտակում օկտատերից մեկը հրապարակել էր ընդդեմ։ Հա, ավտոմեքենան իբր թե արգելված վարում կայաններու պատարվածքով մոտ 10 բալեկային ծառայողներ դաժանաբար ծեզեին ենթարկել Եղբոլս եւ տարբեր կոտրվածներով տեղափոխել են հիվանդման ոստիկանական բաժին։ Բայց այդ նկարները ամեն ինչը կար։ Սա եղել է 4 օր առաջ։ Հայտարարությունը մոտապես օգոստոսի 2-ին 3-ին։ 3 այստեղ են այս բանից հետո, որ ասում են, կեղծա տարածես։ Այս այդ ոստիկանը։ Դուք հիմա տեսեք, ով կարա ոստիկան լինի Հայաստանում։ Լսի։ Ձեռնաշղթայով չեմ գալիս։ Ձեռնաշղթա, տեսել եք ձեռնաշղթա, ձեռնաշղթով չեմ գալիս։ Ձեռնաշղթա են ուզում ասնեն։ Ներսում է։ Մի խոսք։ Չկա, Ժորժան, սենց բան չի եղել։ Սենց բան չի եղել, ինչի եք արատավորում ոստիկանի սուրբ անունը։ Այն ոստիկանի, ոսկիրանցի, ժողովրդի, մեր ժողովրդի, ծեզելով իրանցկաներից հանեց, ու հանում է ինչ եք նա։ Այս ոստիկանի ինչ եք թիրախավորել։ Սրանց, պեջի, որ մի հատ հասկաս, որ հարցնում ես, որ օրենքի, որ հոդվածի հիման վրա։ Չկա պատասխան։ Չկա, ինչ հոդված, սենց չեն սովորել։ Գիտեք ինչա նշանակում ոստիկան դառնալ։ Արմնաձը ոստիկանական ակադեմիա է պետք ավարտել։ Արմնաձը հասկանալ, քո գործառույթները, դու ինչ ես անում։ Դու ոչ թե գնում ես տուպը, իդիոտի նման ինչ որ մեկի հրամանը կատարելու։ Դու գնում ես օրենքի տառը պաշտպանելու համար, բայց որպեսզի օրենքի տառը իմանաս, ինչա գոնե գրել կարդալ պիտի իմանաս։ Պետք է քեզ սովորացնեն ակադեմիական դրամագործություն։ Հա՞։ Սա այն աբալանսոնիկ դոտնա ստացվում, ասում եմ, բանջարաբոստանային կուլտուրաների մեջ ինչեր են մտնում, ինչ որոնք են մտնում, ասում եմ, որ զաբոր չլինի, էշներ կմտնի։ Այ հիմա այ զաբորները հանել են, welcome Հայաստանի ոստիկանություն։ Ինչ ոստիկանական ակադեմիա, ինչ սովորել, ինչ օրենք, ինչ սահմանադրություն։ Դու մեկնես համազգեստը քաշում են գլխիդ, ասում են գնա։ Գնա էսի արա։ Վերջ։ Հասկանու՞մ եք հիմա մենք ինչի ենք այս վիճակում, ժողովուրդ։ Հիմա էսի քիչ է, նա դեն համանքային ոստիկանություն։ Ու հետո էլ ասում են, ոստիկանության պատիվը թիրախավորում է ոստիկաններին։ Սա է, սա է ոստիկան։ Չի բրել։ Չի բրել ես մա։ Ուրա կանդալը թող։ Հերթո սա է։ Այդ բանլիկ դեջում ձեր ծունդա։ Հանգստացի։ Спаси те. Не, не, газ почему наш? Не, это Дима, ты смотри.
Կարծում եք, բանում, Ամերիկայի մեծ հնարավորություն։ Մարդը կանգնածներ, ասում ես, դու ոստիկան, ասում ես, այդ գալիս է։ Կամ չի էլ ցույց տու, ո՞ն այդ մարդու մեղքը, սխալ տեղ ավտոկայացնել կայանելու համար։ Դու մարդին քաշես սկսես գետնին, այդ գազը վիապմանը փչես դեմքին։ Էս է ոստիկանն է, գիտեք ինչի, որտեղ ինքը չգիտի։ Չգիտի ձերբակալելու ձևը, երբ ինչ իրավունք ունի անելու։ Ամերիկան սենց կդատեն, կկախեն, կդատեն ուղղակի։ Դա մա ես Նյու Յորքում եմ աշխատում։ Ամեն օր ես տեսնում եմ, ասենք, տարբեր միջադեպեր։ Ամեն օր դուք չեք տեսնում, մեկին կցեն ոտերի տակ, մեկին քաշեն, կանգնածեն, մի օր կխոսում, մնացածը կնեն։ Ինչ քաշքշել, ինչ արարի ասեմ, ինչ սենց բան, սենց բան չի կարելի, որտեղ ընդեր ամեն մեկի հասկանում է, ամեն ինչ նկարվում է, ու վաղը, ես ում որ քաշեց սկսեց գետնի, սրա փաստաբանը հենց այդ նկարածի վրա, իրեն կարա ժետոնից զրկի։ Դատի, ոչ թե մարդու որ ձերբակալվել է, ձերբակալել է տալել։ Իսկ այդ ձերբակալող այդ ժամանակ կարող է հայոհի էլ, քաշքշի էլ, հեր, մեր, ամեն ինչ խառն է, դրանք հանգիստ կանգնած են, գիտեն, ասում, իրանք իրավունք չունեն օրենքի տարած այնքան գործողություն անելու։ Այս մարդը ոչ քրվել է, ոչ հայոհի էլ, ոչ խփել է, ոչ թկել է վերեկնել։ Ոչ մի բան, սրանք ուտենում են։ Սա հանգիստ կանգնած են, ինչ ուզում է խոսա, իր գործն է անում, այն ապարատակ օրնա գնում իր, հա, հանգիստ կանգնած են։ Ոչ մի բան։ Ոչ մի բան։ Ուզում ես շատ արա։ Ես չեմ ասում, որ մենք այդ բանը մայքի դիմաց բան ենք անում, ցույցեր ենք անում։ Մեզանից էլ են, չէ՞, ձերբակալում տանում, բանը ճանապարհը փակելու համար, Թուրքիայի հետ կռիվ անելու համար ադրբեջանցիների։ Անտեղ այդ միջադեպերի համար։ Մենք տեսնում ենք դա ոնց է ալվում։ Գալիս էին մոտիկանում էին, ասում են, խնդրեմ, գնացինք։ Այդքան բան։ Մեկը համաձայնվում, մեկը չէր համաձայնվում, բայց sense վիճակ։ Սա ոստիկանությունն է, ու հասկանալ գոս, այս բանը անելու համար քիչ առանձնապես պետք չի։ Առանձնապես կրթություն պետք չի, ոչ իմա պետք չի։ Նիկոլիանց ասելա, չէ՞, այս բանը դուք եք, այս պետության ողնաշալը, այս անգրագետներն են։ Այս պետության ողնաշալը դպրոցը զորով փողով ավարտած հայրեն գրել կարծած չիմացող մարդն է։ Օրենքի ծամանալությունից հեռու, այլ ասում ես ինչի ես անում։ Իմ տնից ինչ ես ընձի անում։ Ասում ոտ ենց է պետք։ Ինչ օրենքի հիման վրա չունի այդ պատասխանը։ Չունի։ Ինչ ես ինձ տանում, ինչ եմ արել ես, չունի այդ պատասխանը։ Որտեվ չի կարծացի, իրակ խնդիրը օրենքը պատրաստել կատարելը չի, օրենքի տարը։ Իր խնդիրը այդ օրվա հրամանը կատարելն է, որ իրան լապը դնեն դեմը, այսինքն փրկարարներից 700,000 դոլար վերցնեն ու տան ոստիկաններին։ Որտեղ Նիկոլի պահողները փրկարարները չեն, փրկարարները մարդ են փրկում։ Նիկոլին պահողները ոստիկաններն են, ամբողջ բյուջեն պետք է գնա ոստիկաններին, հələ քիչ է այդ ոստիկանները, մի հատ էլ էլի պետք է պարտիա ստեղծեն այդ ոստիկանների, որ Նիկոլը հանգիստ ապրի, հանգիստ հեծանիվ քշի։ Հանգիստ ու նորից կրկնեմ, Հայաստանը դա ոստիկանապետություն է, ընդեմակ բան կար, խզբզած մեկը կար, ամեն առիթ անառիթ գողում էր Հայաստանը ոստիկանապետություն է, հիմա ես դա ձենն եմ ուզում լսեմ, հա, հիմա ձենն եմ ուզում լսեմ, կամ մեկը դեն մեկ հարցրեք էլի, հիմա ոստիկանապետությունը ո՞րն է, սա է, թե առաջ էր, հա, այսեք ասեմ ես արդյունքում ինչա լինելու, նեք, Ես հայկական հեռուստատեսություն չեմ նայում, չգիտեմ, բայց պարզվում է, որ մեր մարզիկների ելույթները չեն ցուցադրում հայկական հեռուստատեսությունում, միջդեռ Վրաստանում ցույց են տալիս։ Վրաստանում վրացիկ տեսնում են հայ մարզիկների հաղթանակները ամբողջ։ Հայաստանը ցույց չի տալի, գիտեք ինչի՞։ Որտեղ վտանգավոր է Ժան Անդրեսյանը ասել է, որ հայրենասիրությունը վտանգավոր բան է, հանկարծ ձեր հայրենակիցով կուրախանաք, ձեր մեջ հայրենական հայկական ինչ-որ իդենտիֆիկացիա հետ կապված հպարտություն կառաջանա, որը վտանգավոր է, իրենց համար դա վտանգավոր է, իրենց նպատակը Հայաստանը թուրքացնելն է, ապա հայկական Facebook-յան տարածքում Բաքու գնալու մասին գերազդելու մասին գրելն է, հա, թուրքերեն ադրբեջանցիներին սիրո խոստովանություն անելն է, բայց ոչ երբեք հայ մարզիկի հաղթանակներով ուրախանալը։ Ուսան նոր բան չի։ Ուսան նոր բան չի։
Ընկերներ ջան, ես գիտեմ, որ դուք եթե ամեն ինչ գիտեք։ Բայց քանի որ օրական նոր մարդիկ են ավելանում, այ ես ստիպված եմ ես ամեն ինչի մասին պարբերաբար իջեցնել, ու Հայաստանը իրավական պետություն չի։ Հայաստանը արդեն նույնիսկ հայկական պետություն չի։ Ամեն ինչ կապված հայ մարդու հայկականության, անձի ինքնագնահատականի բարձրացման, հա, արժեքային համակարգի խթանման բարձրացման հետ կապված ամեն ինչը տաբու է, տաբու, արգելանք է դրած։ Արգելանք, հիշու՞մ եք, ես մի երկու շաբաթ առաջ էր պատմեցի մի տեսանյութի մասին, որը պատմում էր աշխարհի բոլոր բեմերում մեր օպերային երգիչների փայլուն հաջողությունների մասին։ Մի հսկայական տեսանյութ է սարքա, ես զարմացա, որ հենց նա սարքի դա։ Իմ տարածելուց 24 ժամ հետո տեսանյութը հանել էին։ Մի հսկայական ընտիր տեսանյութ է սարքած աշխարհի առաջատար օպերաներում բոլոր։ Միլանից Լասկալայից մինչև Նյու Յորքի մետրոպոլիտան օպերա։ Բոլոր բեմերում ո՞ր երգիչները, ի՞նչ դերերում, ինչեր են ընդհանրապես մեր երգիչները անում օպերային։ Պարզվեց աշխարհում տեղ չկա, Սիդնեյից մինչև չգիտեմ, Լոնդոն, մերոնք կան բոլոր տեղերում։ 24 ժամ հետո ես էլ տարածեցի, հանեցի։ Չկա, բացա։ Այդ հսկայական կատարված աշխատանքը չկա։ Չկա։ Որ հանկարծ ոչ մեկ իր ազգային ձեռքբերումներով, ազգային հատկանիշների հաջողություններով, հա, հանկարծ չուրախանա։ Ինքնագնահատականի բարձրացում հանկարծ չենի։ Բոլորը պետք է իմանան մի բան, վստահ լինեն մի բանով, որ հայը, իսկական հայը դա Փաշինյան Նիկոլը։ Բայց զզվեն իրանք իրանցից, չուզենան հայլու մեջ նայեն, ասենք, էլի։ Դուք պատկերացնու՞մ եք ինչա լինում մարդու հետ, եթե մտածում է իր ազգի մեծամասնությունը Փաշինյան Նիկոլը։ Ինքը պատկերացնու՞մ եք ինչ տրավմա է դա մարդու համար։ Բալյական մարդու համար, էլի։ Պատկերացնու՞մ եք ինչ տրավմա է։ Հիմա իրաց նպատակը դա է։ Իրաց նպատակը դա է, որ հանկարծ ոչ մի լավ բան հայկական մեդիա տարածքում չերևա, որ հանկարծ մեկի մտքով չանցնի։ Ախ, լավ մենք է։ Կարող է մեզ ապրելա պետք, կարող է ճիշտ ապրելնա, ոչ թե վերանալը։ Հիմա անցնենք ամենակարևորներին։ Չուտական պատվիրակությունը վաղեկը մեկնի Հաղագանյանալու ցեղասպանության մեղադրանքով Իսրայելի դեմ գործին։ Ուրեմն մի քանի օր առաջ էր Հարավաֆրիկյան կարգեցան հանրապետությունը։ Ես էլ կարծացի ուղղակի մի քան շատ չեն այս նորությունները, որտեղ ճանաչարծա։ Ուրեմն Աֆրիկյան կարգեցան Հարավաֆրիկյան ճիշտ է իշում, տեսա։ Հարավաֆրիկյան, այ խոսեմ, ալ ցուշի է դվել, տեսա։ Նայեք, Հարավաֆրիկյան Թուրքիա մեկնում է Հագա։ Ուրեմն Հարավաֆրիկյան հանրապետությունը մեղադրանք ներկայացնել Հագայի միջազգային դատարան, Թուրքիան մեղադրելով ցեղասպանության մեջ։ Թուրքիան գնում է Հագա մեղադրանքով միանալու այս գործին։ Լավնա չէ։ Ոնց եմ սիրում ես այս բնության օրենքները, ոնց եմ սիրում։ Չասեք աշխարհում արդարադատություն չկա։ Իսրայելի համար ընտիր դասասա, ընտիր։ Ամբողջ կյանքդ մերժել ես հայկական ցեղասպանության մասին։ Այ հիմա ցեղասպանը, ում դու պաշտպանել ես տարիներ, ում զինել ես հայրիս դեմ։ Գալիա, քեզ ցեղասպանության դեմ մեղադրել։ Սա ինչ եմ հիմա ասում, ինչ եմ sense վստահ ասում։ Պատկերացնու եք, սա լինելու է միո sense մոմա։ Պատկերացեք։ Ալենը մեղադրել է Նիկոլին ցեղասպանության մեջ։ Կամ Ալենը Ալենին։ Կամ ասենք Աբազյանը, չգիտեմ, ոստիկանապետին եւ հակառակը։ Սրանք այս իրար նույն բանն են անում, նույն բանը, որտեղ ես ասում եմ, Թուրքիա ցեղասպանը, կամ ասեք Նիկոլնա մեղադրելու բանին, Գենշտաբի պետին, որ հանձնեց Կիրանցը ոսկեպարը, Նիկոլը կարա մեղադրի, օրինակ Արադ Միրզյանի, որ տապալել է ամբողջ արտաքին քաղաքականությունը։ Լնելու է, ժո, չկասկածեք, որ լինելու է։ Սենց իդեալական աշխատող համակարգ ոնց որ բնությունն է, իդեալական գոյություն չունի։ Ով ինչ արելա, տարբեր ձևերով, գալի դեմը սենց չոքում է, ասում, ուխտի նման չոքում է դռան դեմը։ Իսրայելը երբևէ կպատկերացներ, որ իր պահած Թուրքիա, իր ցեղասպան Թուրքիան, որպեսզի հանկարծ չասի, որ Թուրքիան ցեղասպանա եւ հայերը չդառնան ցեղասպան ժողովուրդ, ասես պահել ամբողջ ընդքը։ Թուրքիան այսօր նույն Թուրքիան մեղանում է Իսրայելի ցեղասպանության մեջ։ Դե ասեք, որ աշխարհում չկա արդարություն։ Իհարկե կա։ Հուսաբերդի չի։
Ադրբեջանում այդ վերահսկողության անցած տարածներում ուրեմն 55 տեղամասը բացվելու սեպտեմբերի 1-ի լուսումների համար։ Դասեք ինչ անում Ալիևը Իրան լեգիտիմացնում է հայկական հողի վրա, որ ասի ես այդ տարածքից ընտրվել եմ։ Սա ինչի համար, ինչու համար է կարևոր։ Ես հարցում չկա, չէ՞, որ չասեմ, որ Հայաստանը իրավական պետություն չի։ Հիմա ես հարց եմ տալի Փաշինյան Նիկոլ, Փաշինյան Սրիկա։ Դու այն տարածքները, որ հանձնեցիր Ադրբեջանին, ասացիր, եթե Հայաստան չի։ Այդ տարածքներում, այնց այդ հասցեներում գրանցված մարդիկ գնացել են ընտրության, ունենց ասածը քեզ են ընտրել։ Կոտրվել իրանց ձեռքերը, բայց քեզ են ընտրել։ Պաստորեն դու անօրինական ընտրված վարչապետ ես։ Ընդհանրապես ԿՊ-ն անօրինական երևույթ է, որտեղ քեզ ընտրել են տարածքում, որտեղ դու իրավունք չունեիր ընտրվելու։ Նույնիսկ կգտնում Հայաստանը մի քանի շերտերի մակարդակների վրա ոչ իրավական պետություն է։ Որտեղ բանը սահմանալություն օրենքներ բռնաբարված ու խախտված է բոլոր մակարդակների վրա։ Դիտեք, չէ՞, ճշմարտություններ ունի մակարդակներ, հա, ինչքան բարձանում ես, այնքան մի նոր բան ա բացվում։ Հայաստանի ոչ իրավական լինելը, ինչքան բարձանում ես, այնքան ավելի ա բացվում։ Որ մակարդակից Միքայել դնում ես վերև, ասում ես լավ, հələսի ոչինչ, հələստե տենակ ինչ է, ընդերել անօրինական։ Լավ ասում ես հələ ոչինչ, ես հիմա տեսնենք, այս վերևում ինչ է, ապա եղել է անօրինական։ Հայաստանը ոտքից գլուխ անօրինական երկիր է։ Հայաստանի երրորդ հանրապետությունը մեռել է, չկա, գոյություն չունի։ Մա չենք ասում, որ տնամալությունները չընկնի, բայց չկա երրորդ հանրապետություն։ Հիմա կամ մտածեք երևի վատա, չկա, ես ինչի՞ եմ սենց ուրախ, բայց ես պետք է ասեմ Իվան ժողով։ Բնության մեջ տենց է։ Միջև չմեռնի հինը նորը չի ծնվում։ Չի ծնվում, նորը չի ծնվում։ Միջև չմեռնի հինը։ Ֆրանսացիք շատ լավ հասկացել են դա։ Դա մոտ այս հանրապետությունը, որ իրանք ունեն, սա Ֆրանսիայի 5-րդ հանրապետությունը։ Մի վախեցեք դրանից։ Այս գծուց, այս չգիտեմ, գծուց չէ, այս հիբրիդ սուրագատնի 3-րդ հանրապետությունը, բանի Նիկո Լևոնտե Պետրոսյանի ստեղծած fake որի սահմանները իբր թե գծվել է Աստանբանում, Ալմատայում, հասկանում ես, fake։ Սա պետք է մեռնի, որ ծնվի նորը։ Իսկ նորը ծնվելու Հայաստանի առաջին հանրապետության սահմանների վրա մինիմում գրպաններ Վիդրոբիլսենյան իրավարար վճիռը Սևրի դաշնագրի պայմանագրով։ Պետք է մեռնի սա, ու սա արդեն մեռել է։ Մնում է մենք հալմարվենք այդ կորուստի հետ։ Վերականգնելու Արցախն էլ Ադրբեջանն էլ ամեն ինչն է վերական։ Արցախն էլ Նախիջևանն էլ ներկայացնում ամեն ինչ վերականգնել է, բայց որպեսզի վերականգնի, այս համակարգը պիտի սատկի։ Իրանք ամեն ինչ անում են, որ այս համակարգը շուտ սատկի։ Ուղղակի ժողովուրդը պիտի հասկանա, պիտի հրաժարվես Սուսանից շուտ։ Փաշինյան Նիկոլից, այս կոռումպացված համակարգից, այս կոռումպացված զատական համակարգից, այս կեղտոտ ոստիկանությունը, ինչ որ կա, որ իշխանությունը ձևավորած այս ճիրանների մեջ բավում է, դու պիտի հրաժարվես ամեն ինչից։ Որ ծնվի նորը։ Հիմա կարող է հարց ընչի։ Իսկ ով ասեց, որ նոր ավելի լավ է լինելու։ Այս ամ մտածելու բանը։ Եթե մենք ունակ չենք նորը ստեղծելու, լավը։ Գյուղջան, ուրեմն ես ինձ ճիշտ եմ։ Էսի հասնում է։ Որովհետև բնության օրենքի հետ կռիվ չես տալ։ Կռիվ չես կարող տալ։ Ուրեմն սենց է պետք։ Ուրեմն սա մեր մաքսիմումն է եւ կնդեք սա մեր ճակատագիրն է։ Մի հետաքրքիր հոդված գրել Հարութ Սասունյանը, դա Կալիֆորնիա Կուդերոն, ուրեմն ինչի մասին է խոսքը։ Թուրքիան, գիտեք, որ բանկրոտ երկիր է։ Ֆինանսական կոլապս ասեմ, ինչ ասեմ, ահա որ խայտառի վիճակա Թուրքիայում, եւ պետք է ասեմ, որ դա թուրքական պետությանը հատուկ բան է։ Թուրքական պետությունը միշտ ուժելա իր ֆինանսներից, այսինքն այդ պետությունը չի կարողացել երբևէ կառավարի իր տնտեսությունը։ Դե հիմա թուրքն ուժ, կառավարությունն ուժ, առևտուրը ուժ, իրանք ոչխար պետք է պահեն, կանաչի պետք է աճեցնեն մաքսիմում, ասում են ունենալով այդպես հզոր տնտեսություն, նույնիսկ այդքան ներդրումներով, այլ այդ երկիրը բանկրոտ է, բայց այդ վիճակով էլ ուրեմն տեսեք, տարին $544 միլիոն հատկացվում է սփյուռքում, թուրքական սփյուռք, պատկերացնում եք, այտենց բաներ կա փաստորեն, թուրքական սփյուռք կստեղծել, պահել եւ մնացած երկրների ներքին գործերուն, ներքին գործերին այդ սփյուռքի միջոցով, այդ փողերով ազդել։ Դա մեջը մտնում նաեւ Հայաստանը։ Բայց ձեզ թվում է, այս Զարե Սինանյանը, որ ինչ-որ կենտրոններ ա բացում,
կառավարությունից դուրս, պետական մարմիններից դուրս, կենտրոններ, երիտասարդների բան, թուրքական փողերով է, բայց ես տվում է այսքան ամեն ինչը, որ արվում է Հայաստանը, ի՞նչ փողերով է, այս թուրքական պրոպագանդան, ի՞նչ փողերով է, հենց այս փողերով է, չունենալով ոչ մի ռեսուրս Թուրքիան, լինելով պարքերի մեջ, ինֆլացիայի մեջ, հսկայական փողերը ծախսում, դրսում ագիտացիայի վրա, միևնույն ժամանակ Հայաստանում ինչ են անում, դες ես նրա պետություն, ես էլ պետություն, մեքենա, նոր մեքենա, սրանք, սրանք ոստանվել են, ասել են, բալես, դու ինչ ես ուզում, սրա նոր մեքենա, ասել են, լավ, էտի ունես, էլ ինչ ես ուզում, ավելի նոր մեքենա, լավ, էտ էլ ասենք ունես, լավ, երջանկությունը, որտեղ ավարտվում, հա, էլ ինչ ես ուզում, կարել է մի հատ ավելի մեծ ու նոր մեքենա, Հայաստանի ամբողջ պատմությունը ծախսերի նոր մեքենաները, ինքնապատկերվածում, մեքենա, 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 այսինքն էս դա հիվանդությունը, դա հոգեկան հիվանդությունը, գնացեք ցանկացած հոգեբանի մոտ ասեք, որ մարդը երազանք չունի, ի՞նչ է ինքը, ասեն դա խնդիրներ ունի, նշանակում եթե երազանք չունի, նշանակում ապագա էլ չունի, մարդը չի գա, երազանք չունենա եւ ապագա ունենա, եթե մարդու երազանքը ապարտվում է մեքենա ունենալով, ժողովուրդ այդ մարդը խնդիր ունի, ասենց ասեմ, այդ մեքենայի կապոտից վերև ինքը չի կարա բարձանա, իսկ այսօր 21-րդ դարում, եթե դու ուտեղ ես, նշանակում է, դու ոչ մի տեղ ես, դու նույնիսկ Մոզամբիկ չես, գնաք Մոզամբիկ, այսօր տեսնեք, որոնտեղ ընդեղել արխավություն կա, ես ամերիկյան խանութները, որ մեկ-մեկ տեսնում եմ ապրանքներ, Բանգլադեշի, ոչ չգիտեմ, ընդեղ ես, Թայվան, դե Թայվան բնականաբար շատ լավ է, Վիետնամից, ասենք, այնպես երկրներից, որ դուք ամեր անունները, մենք այդ անունները, որ տալիս էինք, ծիծաղելով է հեգնանքով էինք տալիս այդ անունները, բայց այսօր Շրի Լանկա, Հնդկաստան, Բանգլադեշ, տոյեսի, այդ երկրները ապրանք են արտահանում մեծ քանակությամբ ամերիկյան ասամանգրը, ամենամեծ շուկան աշխարհում, Հայաստանի չան, գիտեք ինչի, որովհետև Հայաստանում երջանկության և ամեն ինչի երազանքի բանա, սանդղակա վերջանում է մեքենայով, ի՞նչ պետություն, ի՞նչ գաղափարախոսություն, ի՞նչ պետական կառույցներ, ի՞նչ, չգիտեմ, ի՞նչ պրոպագանդա հայունասիրական, չէ, չկա մի բան, չկա այս բան, շնորհակալություն Հազոս Սասունյանի, ով կարող է թու կարդա այս Կալիֆորնիա կույրերում ծոլվածը, ավելի մանրամասն Հազոս Սասունյանը բացած էր, ուրեմն, ասել եմ, չէ, այսօր կարմայի օրը, Էրդողանը մեղադրում է Ամերիկայի միասնականներին հատուկ իսրայելական վերաբերմունք ունենալու հետ, ասում է captivated, բանը գայթակղված, հրապուրված է Իսրայելով, ու մեղադրում է, ճիշտ է անում, Թուրքիայի նովապահես կան ժամանակ, ասեք, այդպես բան չկա, որ հետ չգա, Թուրքիայի իրանունք ունի ամեն ինչում մեղադրել Միացյալ Նահանգներին, անենք, քանի Միացյալ Նահանգները չի հանել դրել սեղանի վրա, Սևրի դաշնագիրը, Գյուդրովիցինյան իրավարարը ջերը, որի հիման վրա պարզվել է, որ Թուրքիան օկուպանտ հանցագոր ցեղասպան երկիրը իրավունք ունի Թուրքիան ամեն ինչ ասելու եւ անելու Ամերիկայի Միացյալ Նահանգների նկատմամբ, հիմա ասենք մեր մյուս թշնամի Ռուսաստանին, Ժողովուրդ ջան, ես գիտեմ, որ մեր վիճակը այնքան հուսադրող չի, շատ բաներ ունենք, հա, ներվելու, բայց եթե նկատել եք, ես բանը այսքան խոսում եմ, բայց ինքս ես վատատես չեմ, ես չեմ ասում ամեն ինչ վերջացած է, ես չգիտեմ այդ հարցը հանգուցալ լուծումը որտեղից է լինելու, բայց լինելու է, որովհետև անվերապահորեն մի բան եմ ասում, որ գլոբուսը պատտվում է, երկրագունդը, այն պատտվում է արևի շուրջ, ու դա կատարվում է այս ամբողջ այս տարածած պատկերացումը, ես հսկա աշխարհը, երկրագունդը, գալակտիկան, այդ պտույտը, դա կատարվում է թվային ճշգրտությամբ, այսինքն ոչինչ պատահական չի և ոչինչ չի կորում, և ամեն ինչ գալիս կանգնում է իր նույն տեղը, հիմա գալիս են մեր թշնամուն, Ստիպացա ջարջախվել բանում, խրիմուս դու արդեն բանկը, հրաման կա, թիշկի չանել զորքերը, որովհետև հեսա նայենք, ինչ են արել
ուկրաինացիները ղնիմում։ Էլ բան չկա, էլ բան չկա, որ անհասանելի կետ չկա ղնիմի տարածքում ուկրաինական արտիլերիայի եւ հրթիռների համար։ Պահեսներ, զինապահեսներ, նավթավերամշակման պահեսներ, օտանավակայան վերջերս բակոցեցի 24 հատ, Սու 34 դեկանգնած։ Մի խոսքով, արդեն հրամանքա քիչ-քիչ դուրս գալ ղրիմից։ Եվ սա վերջի չի։ Ուկրաինան նույն ձևի արդեն խփում է հենց Ռուսաստանի ներսում այսօր խփել է, ասում է կար պահեստ եւ այլևս չկա։ Խփել է, այս ասեմ, Մարոզովսկ։ Սա բանում է Կրասնադարի մարզումը դարձել։ Չէ, Ռոստով։ Ռոստովի մարզումը։ Օգոստոսի 3-ում, 3-ին սա նկարներն է։ Ասում է կար, բան։ Բազա։ Զինվորական ռազմամթերքով բանում ամեն ինչով Ռոստովի մարզում չկա։ Չկա, եւ շատ լավ հասկանում եմ Պուտինը, որ ուկրաինական բանը հրթիռները ուկրաինական չէ։ Ես ասել եմ, չի ազատ ատակ եմ ստացած ամսու կես առաջ։ Ես ասում եմ, որ վերջ փրծավ։ Ոչ թե պատերազմը փրծավ, ռուսական առավելությունը փրծավ, եւ այդտեղ էլ պետք է փրծներ։ Որովհետեւ եթե այս ասեն գոնե մի 500 կիլոմետր շարաբերով ոչինչ ասում ես ամեն ինչ, այնտեղ մի քիչ եկում մնում Մոսկվա։ Մոսկվան էլ շատ հեռու չի, Մոսկվան էլ հասանել է ծրտիրների համար արդեն։ Մի խոսքով, հիմնական ասելիքս այսօրվա համար սա է, չմտածեք, մեր թշնամին իդեմս Ռուսաստանի պարտվելու անպայման, անպայման։ Ու ես վստահ եմ, որ դա լինելու է միջև Ամերիկայում ընտրությունների վերջ։ Իսրայելը շատ հանգ վճարելու էս ամեն ինչի համար, մեր թշնամիներին օգնած Իսրայելը։ Ես ոչ էս ամեն ինչի համար ուրախ եմ, ես ուրիշ բանի համար եմ ուրախ, որ մեխանիզմը աշխատում է։ Ոչ թե որ Իսրայելն է դժվում, ոչ թե անպայման որ վաղը Թուրքիան է դժելու, ոչ թե որ հիմա Ռուսաստանն ավելան, չէ, դա չի հարցը, հարցն այն է, որ մեխանիզմն աշխատում։ Եթե մեխանիզմը աշխատում է, նշանակում է մենք պետք է ասենք, սպասենք սիրով եւ ամենակարևորը մեծ հավատքով սպասենք, եւ ասենք Փաշինյան Նիկոլը ցույց մուն տալու, ասենք ումը։ Ասենք ԱԱՀ-ի նախագահի, ԱԱՀ-ի պետի դեմ, ոչի։ Հələ պաշտ, հələ մի վարկան։ Բաբոշ։ Արադ Միրզոյանը բան էր, գործակալ է, բան չեք ձերփակալում։ Կասկածում եք որ ասելու է։ Ո՞նց զարմացած ասել եմ, ո՞նց։ Դուք գիտեիք, որ ինքը գործակալո, դուք չեք ձերփակալու։ Բազեկուցիք։ Բայց ի՞նչ իմանամ ստե։ Ես իմ ամանը խոտ եմ արածում, ես ի՞նչ իմանեմ, որ արա, դա ասեն գործակալը։ Կամ մենյուսը, կամ մենյուսը, ո՞նց ցես բան է եղել, դու նայի դեպքին ասին, ես որ Աբազյան։ Նիկոլ Փաշինյանը այս տրամաբանության մեջ բաց ցուս մուկատալու դեմ։ Ես վստահ եմ, որ լիքը ցուս մուկներ դու ունես իր դե։ Օ՜, եւ ոչ միան իր դե։ Ես վստահ եմ այդ ամեն ինչի։ Դա ասենց հանգիստ եւ անակալը, կարևորը, համբերատար լավատեսությամբ ես սպասում եմ այդ օրվան։ Սպասում եմ դրան էլ գումարվելու է այն հանցագործությունների ցանկը, որ ես ունեմ, պլյուս, պլյուս ոչ էք մոռացա։ Ոչ էք մոռացա, ընկերներ ջան։ Շնորհակալություն ձեր ակտիվ մասնակցության համար։ Հայաստանի ներքին թշնամիների գործակալների ցուցակը անընդհատ թարմացնելու համար։ Անընդհատ նոր նկարներ, նոր կենսագրություններ, նոր մարտիկ, նոր դեմքեր։ Մի խոսքով, հա, մեկը ներված էր այսօր, այսօր թե երեք էր գրել, ինչու չեք ավելացնում այստեղ Սերգ Սարգսյանի նկարը չեք դե։ Հարգելին ես, ես ոչ մեկի նկար չեմ ավելացնում։ Եթե գտնում եք Սերգ Սարգսյանը հանցագործա, իրոք ինքը հանցագործա, բան եք բում եք սպասում։ Դուք արեք, ինձ մի ասեք, ես բան եմ, շատ սկզբունքայի մարդ եմ այդ առումով։ Ես եթե մի բան կազմակերպեմ, ես ինքս չեմ մասնակցում։ Այսինքն եթե ես այս ցուսակը հրապալակում ձեր մասին ասում եմ, ես ինքս իր վրա նաև չեմ վերցնում մեկին այնտեղ ավելացնելու պարտականությունը։ Եվ ընդհանրապես ես իմ չափը շատ լավ գիտեմ։ Այս Հայաստանի հետ կապած ամեն ինչ ես դիտարկում եմ ցենց։ Բոլոր գործողությունները պետք է լինի համատեղ։ Սա ոչ իմ, ոչ անհատական մեկի անձնական բեռը չի, սա ես կարծում եմ, որպեսզի ինքան լինի արդյունավետ եւ ճիշտ բազմավեկտոր, դա պետք է լինի բոլորի գործողությունը, բոլորի ներդրումներով, բոլորի ջանքերով, այնպես որ Սերգ Սարգսյանի անունը ոչ չկա, հիմա թույլ տվեք ես նեղանամ ձեզ վրա, իսկ ինչու չկա Սերգ Սարգսյանի անունը։ Իսկ մի ասեք, ես չեմ ավելացնում, ես գիտեմ,
Բայց ես ընդամենը տեղեկացնում եմ ձեզ, որ այսպիսի բան կա, այսօր նոր մարդ համա ավելացել հաս, ինչ-որ Կալեն Անձանիկի Հակոբյան, փող ոստիկանապետ, ես ինչ մեծանում ա, ես ինչքան մեծանում ա ցանկը, մի խոսքով Ժողովուրդ ջան, դուք ակտիվ եղեք, իշ լրագրողներն ավելանում, Պապև Դանիելյան, ու տեսեք, ես ինձ չգիտեմ, հիմա ես աղջկան ո՞տեղ ես պետք իմանա, ես հայկական հեռուստատեսություն չեմ նայում, Սերգեյ Բագրատյանն էլ ասել հայտնվել, հիշում եք երևի ինչի համար, ինչ որ Սարգիս Խանդանյան, դե Շիշպրնովը, դե պարզ էր, Մհեջ Գրիգորյանն է հայտնվել այստեղ, Բալիգալուս, Զարես Սինանյան, իհարկե ճիշտ է, ես Ռոբերտ Ղևոնդյան, իհարկե, նայ, Ժողովուրդ ջան, ցանկացած մարդ, որ Դևովայի մասին չեմ խոսում, ավելացնում եք նկարով կենսագրությունով, անոնք շատ լավ է, բայց նշի, որ ով ավելացավ, ինքն դեմ մնալու է, տղաները հետ խումբ կա, իրենք վերցնում են, սիրուն, ճշտում են, համաձում են, փաստեր արդյոք էտ ամեն ինչ տենցա, որ նշ չէ, որ մեկ է չունենա, թշնամություն անի, վերցնի ու չպացնի ինդեր, չկա, ու ես վստահում եմ, որ իրանք գործը ճիշտ են անում, ես չեմ հասնում բոլորին այն, որովհետև շատ-շատ են, արդեն քանի 3-4 էջ կա, տեսնենք վերջում ովքեր են, չէ, 3 էջ է, 3 էջ, պատ չի, Հարություն Մկրտչյան, Տիգրան Հակոբյան, իհարկե, Ժան Անդրեսյան, Մարիա Կարապետյան, իհարկե, ով կարող ասել, որ իրանք հանցագործներ չեն, դե Աբազյան, դե մնացածի աննազգանունների իհարկե, դու գիտես, և ոչ միայն դու, ափսոս են մեկ ցուցակը, որ արդեն 1100 ձեր հարցագործությունները, ես ժամանակ չունեմ անդդ ապդեյթ անելու, բայց կա 1200 հարցագործություններ չէլի ձեզ բոլորին ասած գալուստի ցմահ գնդակալության դատապարտելու համար, բայց դե դա է թող դատարանը որոշի, ես դա էլ իմ վրա չեմ վերցնում, ոտ իմ գործը ես կսում շատ համեստ, ընդամենը հիշացնել դրա մասին, ես հիշաչար չեմ, բայց ես շատ տավ հիշողությունն եմ, եվ իմ թշնամիների նկատմամբ էլ առանձնապես բալիչ եմ, ինչ է իմ երկրի, ես անձնական թշնամի չունեմ, նույնիսկ եթե մեկ ինձ թշնամի է համարում, ես իրեն թշնամի չեմ համարում, անձնական թշնամի չունեմ, իմ երկրի թշնամիները դրանք թշնամի են, ինձ համար թշնամի են, բայց ոչ անձնական, հենց որ ես նորից եմ ասում, հիշաչար չեմ, բայց ես կնոջս հարցեք ինչ հիշողություն է, կամ ինձ ով ճանաչում է, իրենք ես կասեմ, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։